Այսօր կպատրաստենք տավուշյան սինդրուկ։ Սինդրիկը վաղ գարնանային վիտամիններով հարուստ բույս է։ Ունի հակաբորբոքային ցավազրկող հատկություն։ Օգտագործում են խաշած, տապակած կամ թթու դրած վիճակում։ Լավ, շատ անուշ հոտը եկավ, որումնավետ։ Անում ենք, սառը ջրի տակ անց ենք կացնում, դառնությունը, դառնահամը անցնելու համար։ Դա ինքը շատ դառը բույս է։ Թողում ենք մի քանի րոպե մնում է սառը ջրի տակ ու հանում ենք։ Նեժնի բանը ես անեմ, խմենք։ Էլինա ջան, կուզես քացախներ դու լցրու։ Մի քթալ կանես, Էլինա։ Լավ։ Խառնենք, թող հավասարած չափ լինի քացախը, դե փորձիր։ Դու երևի չես էլ հավանի այս դառնությունը։ Տատիկը մի հատ կփորձի։ Շատ լավն է։